Պետական եկամուտների կոմիտեն արտաքին տնտեսական գործունեություն իրականացնողների հետ քննարկում է բիզնեսին մտահոգող խնդիրները ու իրազեկում կառավարության ծրագրով նախատեսվող փոփոխությունների մասին։ Խնդիրների խնդիրը շարունակում է մնալ ապրանքների մաքսային արժեքի որոշումը։ Ոլորտի պատասխանատուների վստահեցմամբ մեծ ուշադրություն է դարձվելու գործարքի գնի մեթոդին, օրենսդրությամբ սահմանված պայմանների առկայության դեպքում։ Շատ դեպքերում այնպես էլ չի, որ Եվրոպայից եկող բոլոր ապրանքների համար ներկայացվող փաստաթղթերն են օրենքի պահանջներին բավարարում, նաև փաստենք, որ ընդհակառակը առաջի հայացքից նաև ռիսկային երկրներից կարող են ներկրվել ապրանքներ ճիշտ փաստաթղթերով, որոնք համապատասխանում են օրենքի պահանջներին։ Այս ուղղությամբ, ըստ ՊԵԿ նախագահի առաջին տեղակալ Սամվել Ավետիքյանի, փոփոխություններ արդեն արվել են, սակայն անելիքներ դեռ կան և բիզնեսի, և մաքսային մարմնի համար։ Ինչպես վարչապետը և ՊԵԿ նախագահը նշեցին, մենք ձևավորենք բարոսիվ չարկ վճարողների ցանկեր, որոնց համար կլինեն պարզեցված գործընթացներ, այսինքն կրճատենք նաև ձեր ձևակերպումների ժամանակահատվածը, փորձենք այնպես անել, որպեսզի ձեր բոլոր գործողությունները տեղի ունենան մաքսատներում։ Բարեխիշտ տնտեսվարողներին առաջիկայում նորամուծություններ են սպասվում, կգործարկվի լիազորված տնտեսական օպերատորի ինստիտուտը։ Սա փոխադարձ վստահության վրա հիմնված ինստիտուտ է, որը նպատակ ունի խրախուսել, դյուրինացնել և ավելի ավտոնոմ չարտարտավոր ասած այսպես պայմաններ ապահովել բարեխիշտ տնտեսվարող սուբյեկտների համար։ Բարեփոխումների արդյունքը առաջին զգում ու գնահատում են գործարարները, ակնկալելով շարունակություն։ Մենք արդեն վերջի ներմուծումներով զգացել ենք փոփոխություններ։ Պարզացվել է մեխանիզմները մաքսաձեռնման։ Համապատասխան փաստաթղթերի տրամադրման դեպքում ստանում են գործարկիկին և կատարում մաքսաձեռնման։ ՊԵԿ-ը առաջիկայում նախատեսում է յուրաքանչյուր շաբաթվա ընթացքում հստակ օր ու ժամ հատկացնել այս ձևաչափով խորհրդակցությունների համար։ Ցանկացողները կարող են նախապես հերթագրվել։ Լիլիթ Ասլանյան, ժամը դրատվական։